Բարև ձեզ հայեր ջան։ Հիմա կխոսամ իրականությամբ լուրջ խնդիրների մասին, որի մասին ոչ մեկը չի խոսում երկրում։ Բացարձակ անկամ մամուլը նման հարցերը, դաժե ձևական, անկամ ձևական չի բարձրացնում։ Ուրեմն ինչա կատարվում, որ երրորդ անգամնա յուքոմի փաթեթս ավարտվում է, եթե հեռախոսի վրա գումար կա, փաթեթը չեն անջատում, մի քանի ժամվա մեջ 1000 դրամը տանում է, 2-3 ժամվա մեջ, ասում են, անգամ եթե ինտերնետդ միացրած չի, անգամ եթե դու ինտերնետով չես օգտվել, քեզանից գումարը տանում, ասում է ավելալ, չգիտեմ այնտեղ գիգաբայթ ինչքան են հաշվում, այսինքն մի քանի ժամվա մեջ քեզնից տանում են 1000 դրամ, ու որ երրորդ անգամն է դա ժողովուրդ ջան։ Ուրեմն ամսու 7-ին կանխավճար են վճարել, ստացվեց է տենց, կանխավճար են վճարել, ստիպված յուքոմին, գիտեմ, որ փաթեթը կավարտվի ավտոմատ ձևով, մյուս ամսվա փաթեթը կմիանա։ Ուրեմն այսօր ժամը 7-ին լրացել է փաթեթի ժամկետը, ավտոմատ ձևով պետք է միանա այդ կանխավճարից մուծված գումարի նոր ամսվա փաթեթը։ Ուրեմն SMS եմ ուղարկել 15 դրամ պահել են, այդ 2500 դրամից 15 դրամ փողա պահել, ու դրա պատճառով երկրորդ ամսվա փաթեթը ավտոմատ ձևով չի միանում, 4 ժամվա մեջ, ժամը 7-ին փաթեթը կայնացրել է, 4 ժամվա մեջ տարել է 800 դրամ փող, ժողովուրդ ջան։ Հիմա հարց է առաջանում, այսինքն 4 ժամվա մեջ 1/3 բաժինը 10 օրվա չափով ու ոչ թե միայն ինտերնետի, հեռախոսի, բանի չափով փող է տանում 4 ժամվա մեջ յուքոմը 15 դրամի պատճառով 15 դրամ պագասը, ինքը չի անջատում իմ փաթեթը, անջատում է 4 ժամից հետո, 4 ժամվա մեջ տանում է 800 դրամ, ժամը 200 դրամ, ու ասում է քո փաթեթի մեջ փողը քիչ է, որ միացնեմ երկրորդ ամսվա քո փաթեթը։ Հիմա հարց է առաջանում, նախ եւ առաջ, այս ինչ խորամանկ տրուկները, մարդու փաթեթը ավարտվում է, անջատեք։ Ինչի հեռախոսի վրի գումարը դուք կատաղած թվով տանում եք, եթե անգամ ինտերնետ չես օգտագործել, ժողովուրդ ջան։ Մի ժամվա մեջ, կես ժամվա մեջ 1000 դրամը տանում է, 4 ժամվա մեջ 800 դրամը տարավ, ու հիմա պետք է նորից այդ գումարը վճարես, որ փաթեթդ միացնեն։ Մարդկանց նագլը թալանում են, էշի տեղ են դնում։ Հիմա հարցը առաջանում, դիմում եմ յուքոմի տիրոջը, եթե դուք մի ժամվա մեջ 200 դրամ փող եք հաշվում, 4 ժամվա մեջ 800 դրամ փող եք քաշել, ուրեմն որ օրը տարին 12 ամիս յուքոմը անջատված է լինում, ժողովուրդ ջան, ժամերով զանգում ես, ասում են ներողություն ենք խնդրում, տեխնիկական հարցերի պատճառով ինտերնետը անջատված է, ու դա կարա մի սուտկա տևի։ Ուրեմն Հայազգը պահանջում է
որ պահին յուկոմը տեխնիկական պատճառով անջատվում է մեր ինտերնետը, մեզնից ներողություն պետք է խնդրել 3 միլիոն հայությունից, 3 միլիոն հայությունից ինչքան որ ձեր յուկոմի աբանենտներ գոյություն ունենք, ամեն մի ժամվա համար 200 դրամ փող ետ փոխանցեք բնակչությանը, աբոնենտներին։ Կարգը սենց է, ժողովուրդ, ես ինձնից դուրս բաներ չեմ հորինում, կարգն է սենց, դե որ դու մի ժամվա մեջ 200 դրամ փող ես հաշվարկում, 15 դրամի պակասի պատճառով, ժամկետը լրացել է, ինտերնետը չես անջատում իմ, բայց պահում ես, որ 4 ժամվա մեջ 800 դրամ փող քաշես 10 օրվա ինտերնետի փողը, դե բարի եղեք ամեն մի ժամ, մեզ նեղություն պատճառելու պատճառով մեզ 200 դրամ փող ամեն մի ժամվա համար փոխանցեք մեր քարտերի վրա։ Այսի կլինի գործ։ Հիմա ոչ մեկը չի խոսում։ Պայմանագիր են կապում Վիվասելի հետ։ Իմս երևի մի 10 տարի առաջ է եղել, բոլոր իմ տան անդամների համար, գնացել եմ իմ անունով, վերցրել եմ համարներ։ Անցած տարի վերցնում են մի կողմնանի, պայմանագիր են կապել, որ ամսական այսքան գումարի պայմանագիր եմ կապում, օրինակ 2500 դրամ, որ ես ամբողջ ամիսը պիտի ունենամ այսքան գիգաբայթ ինտերնետ, այսքան րոպե, այս երգիր Հայաստանում այսքան ինձի տալիս եք դուք րոպեներ ու ինտերնետներ, ով ձեզ իրավունք տվեց մի կողմնանի վերցնել, ամսավճարը թանկացնել, սարքել 2700 դրամ։ Ժողովուրդ, դուք թվերի մեջ գիտեք ոնց, կտոր, դե 200 դրամ հայի համար ինչ է, իհարկե իրեն թույլ չի տա խոսալ, դե արեք հաշվարկ անենք, ոնց լնի 3 միլիոն բնակչության միջից, 2 միլիոնը կունենան Վիվասելի քարտ, երեխեքներին էլ հիմա դպրոցականներին, սաղի ձերը հեռախոսա, որ հասնի դպրոց ծնողը զանգի հասարտեղ թե չէ, ոնց լնի Վիվասելը 2 միլիոն աբանենտ կունենա, 200 դրամը ժողովուրդ ջան, 200 դրամը, կես դոլար փողա, այսօրվա կուրսով կես դոլար փողա, այսինքն 2 միլիոն բնակչությունից, ինքը օտի միջից, առանց մեր թույլտվության, առանց մեր համաձայնության, մեր վրից, հայ ազգից 1 միլիոն փող դնում է նորից հավելալ ջեբը, հետո գնում են մի երկու հատ բուն են սարքում, Վիվասելի առաբը իբր թե հայա հերիկյանը, հայրիկյանը, չգիտեմ ինչ զայրում արա, առաբը, էդ էլ Էմիրատների ջվուդա, ժողովուրդ ջան, վայ տուն սարկեց, բալանի տվեց, այս տվեց, ժողովուրդին սարկում են, կախման մեջ են գցում, իրանց նվագիտակ պարող են սարկում, ջվուդական ծրագրներ, Նիկոլին ձայն տուր կտամ, բայն շպիտանեմ, տուն է սարկել իմ համար, հայի համար, սրան ձայն տուր, ձայն կտամ, բայն շպիտի անեմ, 1 միլիոն դրամ ամեն ինչից բացի, 1 միլիոն դոլար, 1 միլիոն դոլար ամսական, առանց մեր թույլտվության, մեզ կոպիտ ասած ոտնահարելով, ժողովուրդ, մի քիչ խելքի արեք, ինչ է կատարվում այս երկրում, մեզ ոտնահարելով, մեր վրա գումար են ավելացնում, ու ամսական այսքան փող են դնում, իրանց ջեբը, ում փայ բաժին էշերն ենք մենք ստեղ, որ իրանք ինչ ուզենան անեն ջվուդներով, մետրոն, լրացնում ես, գումար, քարտիդ վրա, կանխավճար ես մուծում ժողովուրդ,
Քո փողը իրանց մոտնա նախորոք։ 3 օր լրանում ասում են գումարը չկա, եթե չես օգտագործել։ Ինչի իմ գումարն ինչ եղավ, ձեր ջեբնա, իմ ջեբի տեղ ձեր ջեբնա։ Չեմ օգտագործել, ինչա թթվավելավ թափավ։ Ոչ մեկը ձեն չեք հանում։ Իսկ դա մանր քայլերը իրանց մենց գումարներ ա բերում, նաև իրանք ստուգում են։ Ազգի գիտակցության վիճակը ստուգում են։ Ժողովուրդը կուլ կտա, թե բունտ կանի։ Իհարկե, հայը կասի դե լավ 200 դրամ ա, բայց որ քեզ ոտնահարեցին, քեզ հաշվի չարան, հայ ազգ։ Խնդիրը դրա մեջն ա, ու այո, անգամ 200 դրամի մեջն ա։ Ու այո, անգամ 200 դրամի մեջ ա։ Մի հատ փողոցում քյասիպ կայնած կլնի, ձեզ սովորցնում են մի տվեք, բիզնեսմեն ա, բիզնեսմենն ու քյասիպը իրարից տարբերվում են, մի սովորցրեք, այդ 200 դրամը, այդ քյասիպին դուք չեք տա, բայց ամոտ ա, մենք ելնենք 200 դրամի համար կռիվ տանք, այո, պիտի կռիվ տանք, որ իրանք իրանց տեղը իմանա։ Տեսակ ոնց թանկացրեցին տրանսպորտի փողը ուղիղ 50%, 5% չի, 10% չի, ու թանկացրին գիտեք ում միջոցով, ով որ դոշերին խփել էր 150 դրամին ոչ։ Տեսակ ինչ տեխնոլոգիա օգտագործեցին, սարքեցին, որ բարձրացնում են 300 դրամ, Սոնագիկյան, այնտեղ են Եմիշ գլուխ Ուռո Թևանյան, Էլան փողոցներն ընկան ստորագրահավաք, իբր թե պայքարա գնում։ Ստորագրահավաք, որ մենք դեմ ենք 300 դրամի։ Դե լավ, որ ժողովուրդն 300 դրամին դեմ ա, 300%-ին։ Արեք 50% ընդամենը բարձրացնենք ու ծապ տալով Թևանյանն ու Սոնագիկյանը այնտեղ մի հատ ջվուտ ուռոց սատկես դուք ու 4 երեխեն էլ վրետ։ Ջվուտ Հայկոն, որ նժդեի նգարը խպեցիր դոշիտ ուռոտ թլոշ։ Էլար ազգսև ու սպիտակ հայտարարեցիր, հիմա էլ վիդիցի լավամարտայախի Նիկոլի դեմն այլ է։ Տրանսպորտը սարկեցին 150 դրամ ժողովուրդը։ Ոչ բենզին էր թանկացե, ոչ մի բան չէր թանկացե, ոչ հոսանք էր թանկացե, մետրոյի փողն ինչի թանկացավ 50%, ավտոբուսների, տրանսպորտների փողն ինչի թանկացավ 50%, ինչի լրեցիք, թույլ տվեցիք ձեզ նորից խապեն, էլան իրանց մանգլավիգները, ջվուդները, հայերի տեղ, իբր թե հայ են, պայքարեցին, նրանք ովքեր որ իբր թե 150 դրամի դեմ էին, էտենց իրանց PR արեցին, սարկեցին ռիվոլյուցիոներ, 18 թվին Նիկոլին բերեցին, որ իրանք ազգի համար կռիվ են տալիս, 100 դրամը չեն թողնում, սարկեն 150 դրամ, հերոսներ ստեղծեցին իրանցից, Նիկոլ բերեցին այդ հերոսների միջոցով, հետո այդ հերոսները ավտոմատ ձևով Նիկոլ բերողները վդրուկ հասկացան պսիխիչիսկի հիվանդ են, նստան ապոզիցիա, որ այդ ամբողջ դաշտը զբաղվեցնեն հայերին խապեն, որ հայը հանգարտ չմտնի պայքարի մեջ, նստի թախտին, սպասի բախտին, թե էսա իրան գահախտեն։ Ու ովքեր որ 150 դրամի դեմ PR-վեցին, հենց իրանց միջոցով էլ սարկեցին 150 դրամ տրանսպորտը։ Ես ձեզ այս ամեն ինչը ասում եմ, հայեր ջան, որ դուք հասկանաք, որ ամբողջությամբ խաղ ա գնում։ Տեխնոլոգիաներ են պալիտ, տեխնոլոգիաներ օգտագործում։ Այնտեղ մի հատ Ստիպան Գրիգորյան կա, Աստված եմ կանչում, այս անգամ ենենց ինֆարկտ ա սատկի տեղում, որ նոր իմանա, որ էլան հայտարարեց, որ Հայաստանում տեղի ա ունեցել հեղափոխություն,
կիրառեցին նոր մեթոդներ պոլիտեխնոլոգիային ու Հայաստանում փայլում դա կատարվեց։ Մեզ նապաստակի տեղ են դրել ժողովուրդ ջան, իրանց անգրագետ, այլասերված, արյունախում, մարտակեր, բոզերի տղեկը, որ ասում են, բոզի տղա, ժողովուրդ ջան, իմացեք, որ բարի բուն իմաստությամբ քաղաքական դաշտում նստած են բոզերի տղեկը, բարի բուն իմաստության, այդ բոզի տղա էլ փաստորեն ջվուդի տղա է նշանակում։ Այդտեղից, որ եկան լծվան Հայաստան, այդ բոզի տղա հասկացողություն, մորս արև հասկացողություն, որ հայերը միշտ երտվել են հոր արևով, մորս արև դե ոնց կլինի, բոզ մաման ծնելա, շնորհակալ եղի կյանք եմ տվել քեզի։ Այդ սախ իրանցից է գալիս, այդ բոզի տղեկներին նստացրել են, քաղաքական դաշտը գրավել են, այդ բոզի տղեկ հայերն իմացեք ինչա կատարվում։ Ու մեզ սենց արհամարելով, քիչ, ոնց ասեց կտոր, ոնց որ փարուխն ու քարագլուխն եմ տվե, կտոր ամեն ինչ կտամ, բոլոր իրանց հակահայ գործնեությունը, որ կատարում են, կտոր են անում, ժողովուրդ հասկացեք։ Հիմա, արդեն Ռուսաստանից վիդեո տարածվեց, որ փոխանցումներից գումար պիտի պահեն, իբր թե չեն պահում։ Ուրեմն ապրելի, չգիտեմ, ամսու քանիսից, իբր թե Սվերդլովսկում, հետենց են անում, փորձարկում են անում։ Հետո կասեն փորձարկեցինք, փայլուն անցավ, հետո կգրեն ժողովուրդը պահանջում է։ Ուրեմն, ժողովուրդ ջան, սովետական միության ժամանակ ապրանք չկար խանութներում, ձեզ խաբում են։ Մենք ամեն ինչ առնում էինք սև շուկայից։ Ինչա նշանակում սև շուկա, ոչ խանութներից։ Սպեկուլյանտներ, առևտրականներ գոյություն ունեն, որ մենք իրանցից, ես չգիտեմ ինչքան ձեզ ասեմ թանկ, որ դուք հասկանաք։ Մի զույգ կոշիկ մի ամսվա աշխատավարձ էր։ Մի զույգ սապոգ իմպորտնի 2 ամսվա աշխատավարձ էր, ժողովուրդ ջան, իմացեք։ Անկամ կալբասն ու պանիրը, կանյակը մենք Բաքվում առել ենք պրավադնիկներից թանկ ու կրակ։ Իմացեք այդ ամեն ինչը, ով որ ձեզ խաբում է, որ սովետը հրաշք է, սովետն հենց ջվուդի ստեղծած պետությունն է մեր պապերի արնան ու հողերի վրա։ Ժողովուրդին խաբեցին, ասեցին, որ փողերդ բարձի տակ դնելու տեղ դրեք բանկերը, գողը գա տունը, տան մեջ փող չլինի գողանալու։ Ապրանք չեն տալիս, խանութներ ապրանք չկար, որ ժողովուրդը իրան աշխատած փողը ծախսի վայելի, փողերը սաղ կուտակվում են բանկերում։ Մի գիշերվա մեջ սովետը հեչ արեցին, ու այդ քանի միլիոն ժողովրդի 70 տարվա աշխատանքի փողը հեչ եղավ։ Այսինքն փողերը փոխեցին 1-200, հետո տվեցին սերտիֆիկատներ 20,000 ռուբլու տեղ, հետո սարկեցին էդի 3,000, պետք եղավ, են արեցին 3,000, հետո իրանք 3,000-ներով արան, 1,500-ով արան, ու 20,000-ով էդի հաշվարկեցին մեր պապերի փողերով աշխատանքով ստեղծված տնտեսությունը սովետական, ջվուդներով իրանք առան։ 20,000 հաշվեցին, վաուչերները, սերտիֆիկատները ժողովրդի ձեռից 1,500, 2,000-ով, 3-ով առան, 20,000-ով ձևակերպեցին, կոպեկներով արան այդ գործարանները սա։ Հիմա փողը որ փոխեցին 1-200, ժողովուրդ,
Այսինքն թուրքական մի կանֆետը, ժողովուրդ ջան, թուրքական մի հատ փոքր թադբոլ կանֆետ։ Ոնց որ հիմա Milky Way-ը որ ծախում են, այդ Milky Way-ի կարոպկի միջի մի կանֆետը, ժողովուրդ ջան, արժենում էր 25 դրամ։ 25 դրամ բազմապատկի 200 անգամ կլինի 5000 ռուբլի սովետական։ Սովետական 5000 ռուբլով յուղի մեջ Ժիգուլի կարար առներ, ավտո կարար առներ, որ Ժիգուլին են վաղ դեֆիցիտ էր, ամեն մեկը չէր կարա ավտո առներ։ Մի ավտոյի փողը սարկեցին մի թադբոլի փողը, մի կանֆետի փողը։ Milky Way-ի միջի մի կանֆետի փողի արժեք սարկեցին։ Ես ձեզ էսի հատուկ եմ բացատրում, ով որ չգիտի երիտասարդներ, իմացեք ինչ է կատարվում։ Հիմա ամբողջ քանի միլիոն ժողովրդի փողը մի գիշերվա մեջ հեչ արեցին, սովի մատնեցին, ձեր սովրծրին քարտ։ Ժամանակագից ես, զարգացած ես։ Փողդ փոխանցվում է քարտի վրա, ժիվոյ քեզ փող չտվին, աշխատավարձդ գնա ճ առևտուրը տարա։ Ես ավելին քան վստահ եմ, ոչ մեկը իրան առևտուրը չի հաշվարգում քարտի վրից ինչքան գումար է գնում, ինչքան մնացորդ է մնում։ Ես ավելին քան վստահ եմ, աշխարհում այտենց մարդ չկա, որ գա տեսնի իրան կաշիլոկի մեջ, փողը որ տունը լիներ, սումկի մեջ լիներ, ինքը գհաշվեր։ Իսկ այստեղ գիտի կամպյուտերն են կան չեսնի է։ Կամպյուտերն են չեսնի է, չեն էլ հասկանում, եթե խակերները փողեր են քաշում, այդ խակերները կարան խորամանկ ձևով կտոր տանեն մարդիկ չիմանան։ Մտնում է սաս, գինը գրած է, օրինակ 100 դրամ, գալիս են մարդիկ չեն նայում, ինչքան է խփում, նայում ես այդ 100 դրամանոց ապրանքը խփեց 150 դրամ, ասում ես ես ոնց է, վայ ծրագիրը փոխել ենք, բայց գինը վրեն չենք փոխել, կամ հագարակ կասեն, գինը փոխել ենք, ծրագրի մեջ չենք փոխել, ու ոչ մեկը չի նայում, ոչ մեկը չի հաշվարկում, դրա վրա էլ իրանք աշխատում են, հիմա, այդ կասաները, որ բանկը փողա, չէ, քո հաշվից փողա գնում, աշխատում է, այդ խո բանկերը հենց են չեն աշխատում, այսինքն եթե 1000 դրամին դու կարաս, օրինակ եմ ասում, 10 անգամ 100 դրամանոց բան առնես, բայց այդ քո 10 անգամ խփելու համար քո 1000 դրամ արդեն կարա դառնա օրինակ 950 դրամ։ Դու 10-րդ ապրանքը դել չես կարա առնես, քո գումարը պակասեց։ Հիմա արդեն սարկում են, դրանից բացի քո փողերից տոկոս են տանում։ Ամեն գործողության համար, որ քեզ ժիվոյ փող չեն տալի, ժողովուրդ ջան, քո փողը բանկում է, բանկը քո փողը մյուսին տոկոսով է տալիս ժիվոյ, քո փողը ժիվոյ պահում է իր մոտ, քեզ քարտ է տվել, քո ժիվոյ փողը դու էլ գնաս բանկից տոկոսով փող վերցնես, քո փողն են քեզ տալու տոկոսով, ժողովուրդ, հասկացեք ինչ է կատարվում։ Իրան քո փողի վրա տոկոսով փող են աշխատում։ Հիմա սարկում եմ, որ Օֆիցիալն է, պաշտոնական, էդի գաղտնիք էր, երբ որ բարձրաձայնեցինք, որ էշ չենք, հիմա սա ուզում են օրինականացնել, ու լիմիտ է դնում, 5000-ից ավել գումար բանկը փոխանցեց, տոկոսն ավելի շատ է վերցնելու, այսինքն մեր փողերը բանկում է, չի տալիս քեզի ժիվոյ քու ձեռը չի տալիս, թիվ է լինելու, ցիֆրովիզացիա են անում, քո փողը քեզ չի տալիս ժիվոյ, պահում է ու փոխանցում է անում ու քո փոխանցումների վրա փող աշխատելու ժողովուրդ։ Ու այսօր քեզ ասելու է քիչ են վերցնելու, որ դու համաձայնվես։
Երբ որ համաձայնվեցինք ցիֆրովիզացիայի, Աստված չդա։ Եթե հիմա մեզ չեն հարցնում, ինչ ուզում ես անում են, դուք հասկացեք, եթե մտանք Աստված չդա, բերանս չորանա, ցիֆրովիզացիան դա նշանակում է սատանու թիվը այստեղ խփեն, ժողովուրդ ջան, ու պրիչոմ խփելու են լազերով։ Խփելու են լազերով, որ էլ կյանքում չես կարա ազատվես այդ թվից։ Այս անասունները, որ Ռուսաստանում կոդորում են, դա հենց տանում են դրան, ժողովուրդ ջան։ Արտեն Շամշյանը հոդված գրեց։ Գեղարքունի գումա կարծեմ, ընտանիքը էլա, որ ժամը 7-ին կերծնի հավերին 3000 հատ ճուտ սատկած են գտել, ահա։ Այդ 3000 ճուտ կրիսները չեն կարա մի գիշերվա մեջ խեղդեն։ Սարկելու են վաղը, պարզվեց, վիրուս գոյություն ունի։ Մարդիկ, որ ասեն, որտեղից վակցինացիա են կարեք, ասեն, որ վակցինացիան անվորագայեղ է, բայց թռչնաբուծականների վակցինացիան որակով է։ Կսկսեն ժողովուրդին մի 15 տարի առաջ փորձեցին, թռչնագրիպ քծին, խոզի գրիպ քծին, գյուղացիքն էլան ոտի, չթողեցին, Հիմա այդ գործը քիչ-քիչ Հայաստանում սկսել են հավերից։ Դուք ոչ մեկը կարող է ձեր մտքով չանցնի Դագստանի դաժան ջրհեղեղը, ինչի տեղի ունեցավ, ժողովուրդ ջան։ Երբ որ Ռուսաստանի, Սիբիրի ռուսներին խեղճերը լացում են չոկած, մեր տղամարդկանց տարար Ուկրաինա կոտորեցիր, եկել ես երեխեքների վերջի կատը, տանում ես, կովերին դաժանաբար, սդից սրսկել են ենենց դեղով, որ պրոստը չկարողանան շարժվեն, բայց իրանք չեն էլ մեռել։ Վառելուց տանջվում են, կովերը իրանց սրտին հովարանք լինի, ժողովուրդ դաժան եղերնա գնում, դաժան։ Հազարավոր, միլիոնավոր անասուններին կոտորում են ժողովուրդներին դիտման բերանները, կոպեկներ են գցում, որ նորից անասուն չկարողանան առնել։ Դաժանություն է, ժողովուրդ, սովի են մատնում ժողովուրդին, արդեն մեղուններին են ոչնչացնում, Ամերիկայում ռանչոներն են վարում, այո, Դաղիստանի տղամարդիկ զենքը ձեռքերում պայքարել են, չեն թողել մտնեն իրանց տարածք, իրանց անասուններին սպանության ենթարկեն, խապում են վիրուսը, ինչ վիրուս, խապում են, թե գիտեք, Յաշուրա ուղագի թղթի վրա չեն գրում, դե որ գրեն, սուտը, ստացվելու է, որ իրանց ֆերմեկների ԳՄՕ անասունն էլ իրավունք չի ունենա ծախելու, ժողովուրդին նագլիով խապում են, թղթի վրա չեն գրում, մարդիկ ասում են հիվանդ են, սաղ առողջ կովերին, ժողովուրդ ջան, սաղ առողջ են, խապում են նագլիով խապում են, ոչնչացնում են, ասում են ինչ հիվանդ է, սդից երկու հիվանդության անուն են տալիս, ասում են եթե այտենց հիվանդություն է, բուժվող է, դուք ինչի չեք թողնում, մենք ստուգենք անալիզները տանք, տեսնենք, եթե իրոք հիվանդ է, բուժենք մեր կենտանիներին, չէ ասում են, գիտեք, հնարավոր է Յաշուր լինի, մենք չենք կարա գրենք, մնացած մեր անասունները չեն վաճառվի, լուրջ, այսինքն դրել եք ժողովրդինը կոտորում եք, զատո ձեր վաճառքի մասին մտածում եք, եթե Յաշուրա բոլորի համար է, չկա, կոտորում են, Դաղիստանցիք, թվանքը ձեռքերում, կայլան տեր իրանց տնտեսությանը, չթողեցին դրանք մտնեն, կոտորեն իրանց անասուններին, դրանից բացի, լուր տարածվեց, որ Պուտինը հայտարարել է, որ ջվուդները իբր թե Իսրայելից փախնում են, ժողովուրդ, էդի սուտի վիդեոները կռիվ չկա,
Կռիվ չկա, ոչ մի նեֆտի բազա չի տրակվում։ Իրանք արհեստականից սաղ ցույց են տալիս, որ նավթի դեֆիցիտը ստեղծեն երկրագունդը փագեն, որովհետև էլ վիրուսներին մարդիկ չեն հավատում։ Իրանք արդեն արհեստական նագլա դեֆիցիտ են ստեղծում բենզինի նավթի, որ փագեն այրապորտները, փագեն տրանսպորտը, ու սովը գցեն, ֆաբրիկաներ, բաներ փագեն, արտադրությունը փագեն, որ այս բնական սնունդը ոչնչացնեն, մեզ արդեն ասեն GMO պրոդուկտ, ուզես չուզես պիտի համաձայնվես, իսկ այդ GMO պրոդուկտը պլաստիկից սնունդն ուտելու համար դու պիտի համաձայնվես սատանու թիվը խփեն, ժողովուրդ ջան։ Հիմա դաղիստանցիք չթողեցին նաև ջվուդները մտնեն իրանց տարածք, իրանք վերցրին կլիմատически оружие գոյություն ունի հարպը, որ դեր սովետի ժամանակից разработка են անում իբր թե ուրոր չորային այնտեղ անձրև ստեղծեն։ Իհարկե ինչ որ մարդու միտքը ստեղծեց օգուտի համար, ջվուդը սարքեց վնասի համար։ Կլիմատически զենքով ոնց որ 2 տարի առաջ լորիում սդիս երգոր անձրև արեցին, причем ոչ բնական անձրև էր, հավասարաչափ սենց գալիս էր ու միանգամից կտրվում էր, գալիս էր, կտրվում էր, դոզաներ երևի ինչ գիտեմ ինչ են միացնում, սարքեցին, որ լորիում ջրամբարը չդիմացավ, դրեցին ու տրակցրեցին, ինչի արեցին, ճամպեկը սաղ քարուքանդ ու կամուրջները արեցին, ժողովուրդի տները չեն կարողանում վերակայնացնել, ջվուդը գալիս է կոպեկներով առնում է։ Զախվատ տերիտորի, ժողովուրդ ջան, փափուկ զախվատ, մягкий զախվատ տերիտորի։ Նույնը արեցին Դերբենտում, ժողովուրդ ջան, վերցրին մի երկու օր սդից անձրև ուղարկեցին, սարքին, որ միտեղ ասում են 20 տարի առաջ են ասել, որ պլատինան ավարիյնի է, մյուս ռոլիկի մեջ ասում են 30 տարի առաջ են ասել, այդ 20-30 տարվա մեջ զարգացած Պուտինը պատերազմ կարավարի, անասուններին դրել է կոտորումա, MČS-ից մարդ չկա օգնող խեղճերին։ Ամբողջ MČS-ը ոչ թե փրկարար գործ է անում, այլ սպանության գործ է անում, ժողովուրդ ջան։ Այդ ժողովուրդը կոտորվան։ Դրեցին մուր հանեցին, դժողքի ենթարկեցին Դաղիստանի ժողովուրդին։ Հասկացեք ինչեր են անում սրանք։ Մուրը հանեցին, որ դե եթե դուք չեք թողնում մենք ձեր անասունները վերացնենք, ժողովուրդ այդ անասուններին ջուրը ջրհեղեղը տարավ, որը կարողացան փրկել, որը չէ։ Դե եթե դուք մեզ չեք թողնում, մենք ձեր տները գվերացնենք, դուք կոպեկներով գծախեք կամավոր ստեղից կփախնեք։ Այսօր էլ հայտարարում են, появился ինվեստոր, ջրամբարը սարքի, բայց ջրամբարն արդեն պիտի տեղափոխեն ուրիշ գյուղ, արդեն գդառնա ջրամբարի սեպագաննա տերը։ Խելոք չմնացիր, կբառնենք փակենք։ Հիմա այս տարի ինչ որ պիտի ունենեն, սաղ ծառները վարի գնացին ժողովրդին, սաղ դաշտերը վարի գնացին ժողովրդին, անասուններին վարի տվեցին, սովը գցեցին արդեն Դաղիստանում։ Սովը գցին կոնկրետնի Դաղիստանում։ Այս վիճակն է ժողովուրդ, եթե դուք այսօր 200 դրամը չեք նկատում, եթե ձեր վրա յուքոմը 4 ժամվա մեջ 800 դրամ տանում է, բայց մի ամբողջ սուտկա կարա ինտերնետը քեզ չտա, ասի, ներողություն ենք խնդրում։ Եթե դուք այսօր մետրոյի փող եք վճարում, ու չեք ձեն հանում, որ փողն ինչի պիտի կորի, դուք անգամ չեք նկատում, որ փոքր երեխեքներին էլ քարտ պիտի ունենաս, երեխեքը դառանցին անցնեն, պապան իրավունք չունի վճարի երեխու համար, պապան իրավունք չունի կնոջ համար վճարի, դուք չեք հասկանում ինչի համար է դարվում, որ ամեն անձին իրանք ստուգեն ով ուր գնաց,
ով ուր գնաց, ով ինչ ճանապարհով գնաց, հասկացեք ժողովուրդ, ինչա կատարվում։ Ցիֆրովիզացիան անումը, որ էլ ոչ մեկը չկարողանա խոսալ։ Ցիֆրովիզացիան անումը իրան միանգամից այդքան մեռել պետք չի, որ քիչ-քիչ սիստեմայից անջատ են։ Արդեն Չինաստանում լիքը բոմժեր են հայտնաբերվել։ Ինչ են անում, սկզբից սարկեցին պրավայի հարցով, խելոք չմնացիր, այնտեղ աչկոներ ա հավաքվում, զրգում են քեզի քշելուց։ Էդի ստուգեցին, տղամարդիկ համաձայնվեցին, ձեն չանեցին, չպայքարեցին։ Բա հիմա այդ հենց անում ա ամեն ինչի հանդեպ։ Եթե բալերդ քեզ խելոք չես պահե, օրինակ եմ ասում, բալերդ հավաքվում ա բացասական, քեզ կարան գան տնից հանեն։ Ժողովուրդ, դուք ինչից եք խաբար, մինչև 30 թիվ սեփականություն ոչ մեկ չպիտի ունենա, ըստ իրանց ծրագրի։ Եթե սովետի վախտով մեր փողով շենքեր սարքեցին ու լցրեցին կլետկեքների մեջ, քաշեցին գյուղերի, ժողովրդին բերեցին, մենց քաղաքներ ստեղծեցին, որ հողի կռիվ տվող չլինի, որ գործարաններ սեփականացրին, արդեն սեփականատերը քեզ ինչ թելադրում ա, որ գործը չկործրես, տաշիր ա պետք քեզ կասի տաշիր ընտրի, Նիկոլա պետք քեզ կասի Նիկոլ ընտրի ու գործը չկործնելու համար դու ստիպված ենթարկվում ես այս ամեն ինչին։ Հիմա ինչ են անում։ Վերցրեցին իբր թե սովետը քանդեցին, մեր տները մեզ տվեցին թուղթ սեփականաշնորհման, որ դա արդեն քոնն ա։ Արցախցիների ձեռ է թղթերը, մի հատ պրետենզիա Ադրբեջանին չկա, որ մարդկանց սեփականություններ ինչ իրավունքով դու ռմբակոծեցիր ու ձեռներից տարար։ Հələ դնենք միան Նիկոլը կռիվ տվելա, թե չի տվել։ Մեկն ու մեկը Հայաստանից սեփականատիրության թուղթ ունես մարդը, դու ինչ իրավունք ունես իրան տունը ռմբակոծել։ Всё, բրձավ այս հարցը։ Մարդկանց թվում ա թե այդ սեփականաշնորհման փաստաթուղթը իրանց, ոնց ասեմ, ապահովագրման թուղթ ա, պաշտպանության թուղթ, այս թուղթը հորինեցին ժողովուրդ ջան, որ բոլորին արխային կողեն վարկի տակ, համ տոգոս ես տալիս իրանց, համ էլ տունը տարար դրեցիր գրավ։ Բոլոր ջվուդների ձեռն է հիմա, բանկերի տերը բոլոր ջվուդներն են։ Վաղը որ հայտարարեն, գումարները չեք կարողանում մուծել ու մենք ձեր տները ձեր ձեռներից կառնենք։ Ցիֆրովիզացիան, եթե Աստված չդա, լեզուս չորանա, բերանս չորանա, կարողանան անել, բոլորի ձեռքերից բանկերի տերերը տները կառնեն։ Ու քեզ արդեն, ոնց որ արտասահմանում ա, պետությունը, այսինքն արդեն բանկի տերը, քո վրեն վարձով կդա այդ տունը, ժողովուրդ ջան, վարձով քո տունը, արենդի փող պիտի տաս, որ մնաս, դուրը չգար, քեզ պրոստը բալերով գխեղտեն, տնիցդ գհանեն, ջվուդին կտան տներդ։ Ինչ եք մտածում, ժողովուրդ, ինչ եք մտածում, տեսնում եք ինչեր են անում։ Մենք էլ մտածելու ժամանակ չունենք, ինչ որ կա, սաղ ձեզ սենց բացադրել եմ։ Մենք ունենք մի գործողություն անել, 3 չառաջոր դրել եմ վիդեոն, Միտրոն այգյունում արդեն 4 հատ ազեր են կայնած, 2 զույգ։ Իջան գնացին Շենգավիթ ղռեր, Էրարտոյենք բոշեկն այնտեղ շատ են, երևի իրանց բարեկամները։ Բերում լցնում են ստեղ, են 260,000 պասպորտը Վրաստանի սահմանում, որ բոլոլան է լավ, նա ոչ թե արտարության համար բոլոլան հանին, երևի տոգոսը չտվին, փայ բաժին, բոլոլան հանին, դրանք հետո գլուխը կախ գնացին, կաշարկը տվեցին, բերեցին, թուրքերին տրվում են այդ պասպորտները, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ իրանք ձայներ ունենան, սարկում են,
լարում եք հայեր ջան։ 3 առաջի օր կամ 3 օր առաջ Եվրейների միության նախագահան post ա գրել, որ հայերն արդեն Հայաստանում նացմեններ են, փոքրամասնություն են, վրա են երևի տվել, հասկացել ա, որ գաղտնիքը բացահայտել ա ժամանակից շուտ, դրել ա վրաս ջնջել ա այդ post-ը, բոլորը տեսել են, հարց առաջանում, ինչի այդ ինֆորմացիան ազգաբնակչության մասին Եվրейների միության նախագահան տիրապետում է այդ ինֆորմացիան, այդ ոնց եղավ, որ ներքին գործերի նախարարության ինֆորմացիան, օվիրի ինֆորմացիան, ազգաբնակչության մասին ինֆորմացիան տիրապետում են եվրейները ստեղ։ Ժողովուրդ հասկացեք, եթե անգամ այտենց չի, չնայած լիքը բերել են, լցրել են, որպես Ուկրաինայի իբր թե ուկրաինցի փախստական, որպես Ռուսաստանի ռուս փախստական, ջվուդներն են, Իսրայելից ու Իրանից իբր թե հայերն են փախնում, իրանք են լիքը լցվել են, շնից շատ լցվել են, ժողովուրդ ջան, բայց սա արվում է արդեն, որ հիմքը դնում են Նիկոլին, որ պիտի նորից իրանք ջվուդներով բերեն, ասեն դե բնական է հայերը քիչ էին, դրա համար հայը չանցավ, Նիկոլն անցավ։ Այս խաղն են խաղում, ժողովուրդ, չի կարելի լռել։ Մենք ունենք մի գործողություն անել, դարերով մեզ եղերն են արել, մենք պատասխան եղերնը պիտի տանք։ Եկել են լցվել են, կեղտ են կերե, եկել են լցվել են։ Ես այո, Շնգավիթի մետրոյում, թուրքերեն լեզվով, հայերեն լեզվով, ռուսերեն լեզվով, ազերներին ասել եմ, դուք մեզ Սումգայիթում, Բաքվում, Կիրավաբադում, Գետաշենում, Արցախում, մորտել եք, եկել եք հասել եք ստեղ, մտածում եք, թե հայերին արդեն ստեղ մորտեք ու վայելեք, դուք եկել եք, որ մենք ձեզ արդեն պիտի մորտենք, հերիք եղավ, բոլ եղավ, չհավատաք, որ դուք ստեղ կարաք տեղավորվեք, այո, լավ լսեք, բոլոր նրանք, ովքեր ես թուրքերին, ջվուդներին բերում եք ստեղ, պարս ասում ենք, բենզին լուծկի ջվուդ չկա, բենզին լուծկի թուրք չկա, բենզին լուծկի քուրդ չկա, բենզին լուծկի ազեր չկա, լավ իմացեք ու ոչ մեկից ինձ իրավունք չունեք մեղադրանք ներկայացնելու, իմ ազգին մորտող Հայաստանում պիտի չաբրի, որևէ մեկից կարա գարանտիա տակ, որ թուրքը չի ելնի, գիշեր մեզ չի մորտի։ Նիկոլի խաղաղությունն էլ, որ խաղում են շաուրմայա զղտկվում, չգիտեմ ինչ ախրանիկներն էլ ընգած, մտնում են շաուրմանոց ու չգիտես որտեղ սկզբից սաղ ստուգում են, որ հանգար չթույնեն։ Ժողովուրդ ձևական խաղերա, թուրքա, թլպատված թուրքա, որտեղ որ մտնում է սկզբից պահագի ախրանիկի շալվարն իջեցրեք, երկրորդը Նիկոլի շալվարն իջեցրեք, այս գլուխս տալիս եմ այսենց կտրելու, եթե դուք այդտեղ հայ գտեսնեք։ 1000 անգամ ասել եմ, Նիկոլը եթե տղամարդ է մեռա քֆրդելով ու ստորացնելով, թող կանքի հրաբարակ, կայն եղած չեղածը վրի ցույց տա Հայաստանին, աշխարհին, որ ինքը հայ է, տվար պագաննը, թաքնված ջվուդներն են, ժողովուրդ, հայախոս ջվուդներն են, երկդ սովորել է, պարդ սովորել է, պատմությունը սովորել է, սաղ լեզուց սովորել է, հայերի կադակ, մադակ, վարելա ձև, խոսալու ձև, սաղ սովորել է, իրան ուզում է փոխարինել, իրանով փոխարինել քեզ։ Հայ գրվի, հային մորտի սպանի։
Ենենց որ յուկոմի տեր ու տիրականներըց հայազգը պահանջում է ամեն մի ժամ ինտերնետը անօրինական անջատելու համար կակ մինիմում 200 դրամ բոլոր աբանենտներին փող պիտի փոխանցես։ Ուզում եմ հարց տալ Հերիկյանին, ինչ իրավունքով մի կողմնանի վերցրել ես աբանենտների վարձը թանկացրել ես։ Ուզում եմ հարցնեմ միտրապոլիտենին, փողը որ վճարում են կանխավճար, եթե 3 օրվա մեջ չենք օգտագործում, այդ փողը ինչ է լինում, թթվում է։ Ուզում եմ հարց տալ բանկերի կառավարիչներին, եթե մեր փողը ձեր մոտնա ու դուք չեք տալի ժողովրդի նալիչնի փող, փոխանցումները ինչ իրավունքով փոխանցումների համար դուք պետքա մեզնից փող պահեք։ Երկրորդը մեր փողերը որ դուք տալիս եք տոկոսներով, ինչի ժողովրդի աշխատավարձները որ ձեզ մոտ է, դուք իրանց տոկոս չեք վճարում, որ գումարները ձեզ մոտ են։ Այո, այդ գումարները ձեզ մոտ են, դուք դնում եք շրջանառության մեջ փող եք աշխատում, ուրեմն մարդկանց աշխատավարձները որ ձեր մոտ են, դուք եք պարտավոր ազգաբնակչությանը փող փոխանցեք։ Դուք պարտավոր եք փող փոխանցել, քանի որ մարդկանց փողերը ձեր մոտն են։ Դա նույն վկլադն է, ժողովուրդ ջան։ Այն որ տոկոսով տանում են փողը դնում են բանկ, ձեր փողն այնտեղ է, իրանք ձեզ պետքա տոկոս տան։ Հասկացեք, ձեր տրամաբանեք, որ չխաբվեք, ժողովուրդ, ձեզ մի տվեք խաբել, միթե խաբեցին, ուրեմն խաբելու են ու խաբելու են։ Ենենց որ հայեր, բենզին լուծկի թշնամի չկա։ Եղավ, հարցեք տալիս ինչա պետք անել, ես էլ ասում եմ, մեզ մորտող, սպանող ջվուդներին, ձեզ որ հիմա պրապագանդա են տանում, ջվուդները մեզ սենց լավ ենք հայերի հետ, նույն ճակատագիրն ենք ունեցել, ժողովուրդ, մեզ սպանողը ջվուդն է, թուրքը, քուրդը, ազերը մուսուլմանության տակ թաքնված ջվուդն է, էդի լավ իմացեք մեռանագարները տարածելով, շնորհակալություն հայեր ջան, ես հարցեր տվեցի ու սպասում եմ պատասխանները, վաղը ես գալու եմ առաջնահերթին յուկոմ, այդ հարցերը պաշտոնական, որպես Հայաստանի Հանրապետության բնագիչ, որպես յուկոմի աբոնենտ, ես այս հարցերը վաղը դնելու եմ իրանց օֆիսում, շնորհակալություն հայեր ջան։